Ողջույն սիրելիներս, ձեզ հետ Մարիամ Հերգինյանն է, ժեստ հոգեբանական կենտրոնից։ Ինչպես արդեն գիտեք, այժմ մենք ունենք հաղորդումների ցանկ, որը նվիրված է մեր բուժ աշխատողներին։ Նրանք այժմ հատկապես ունեն մեր օգնության կարիքը և փոխ համագործակցված օգնությունը բնականաբար կտա իր արդյունքները։ Այսօրվա մեր թեման վերաբերվում է գերհոգնածությանը։ Որն է գերհոգնածությանը և ինչ խնդիրներ կարող է առաջ բերել։ Բնականաբար առաջին հերթին կցանկանայի նշել, որ գերհոգնածությունը, որը վերաբերվում է խաղաղ շրջանին, այսինքն այն շրջանին, որ չկա ճգնաժամ և ամեն ինչ հանգիստ է, և գերհոգնածությունը, որը վերաբերվում է այս ժամանակաշրջանին, լրիվ տարբեր է, և հաղթահարման մեխանիզմներն են նույնպես։ Եթե խոսքը վերաբերվում է սովորական ժամանակաշրջանին, բնականաբար մոտեցումները տարբեր են և հաղթահարման նպատակները և ուժերը նույնպես։ Ավելի հեշտ է այդ դեպքում իրականացնել այդ հաղթահարման ճանապարհը, սակայն այս դեպքում խոսքը վերաբերվում է այն ճգնաժամային իրավիճակին, երբ բժիշկները գտնվում են հիվանդանոցներում և չեն կարող այնտեղ, այսպես ասած, լքել իրենց բուժհաստատությունը և գնալ տուն կամ հանգստանալ, նրանց կարիքն ունեն մի շարք հիվանդներ, որոնց թիվը, ինչպես գիտենք, ժամանակաշրջանից կախված բնականաբար բավականին մեծ է։ Առաջին հերթին ես կցանկանայի նաև նշել, որ գերհոգնածությունը շատ խիստ տարբերվում է մասնագիտական այրումից։ Գերհոգնության դեպքում անձը ունի անքնություն, կենտրոնացված չէ, ժամանակ առ ժամանակ տեղում ունենում բռնկումներ, մոտիվացիան բացակայում է, նա չի ցանկանում ինչ-որ գործնեությամբ զբաղվել, շատ հաճախ նաև գլխացավ է, կոկորդի ցավ է, անձը իրեն ֆիզիկապես նույնպես շատ վատ է զգում։ Բնականաբար հաղթահարման մեխանիզմները այս դեպքում առավել բարդ են և ավելի հեշտ է կասեցնել խնդիրների առաջացումը, քան հաղթահարումը։ Մենք գիտենք, որ բժիշկները այս շրջանում ունեն երկու հիմնական խմբեր, ում հետ որ շփումն է տեղի ունենում հատկապես հիմա։ Առաջին հերթին բժիշկ-բժիշկ և բժիշկ-հիվանդ հարաբերություններն են, և որ խոսքը վերաբերում է բժիշկ-բժիշկ հարաբերություններին, այս դեպքում շատ հաճախ լինում է աշխատանքի բևեռացում, որը նույնպես գերհոգնության պատճառ է հանդիսանում, այսինքն աշխատանքի ճիշտ տեղաբաշխումը, ռեսուրսների ճիշտ տեղաբաշխումը իհայտ չի բերում այն գերհոգնածությունը, որը իհայտ կարող է գալ մեր բժիշկների մոտ, բուժաշխատողների մոտ։ Եվ խոսքը վերաբերվում է հիվանդ բուժաշխատող փոխհարաբերություններին, այս դեպքում նույնպես շատ նուրբ է, քանի որ հիվանդները շատ հաճախ լինելով շատ նյարդային, շատ պորտկուն և փորձելով ինչ-որ իրենց տագնապը ներքին հաղթահարեն, հաճախակի կոնֆլիկտի կարող են մտնել բժշկի հետ, որ իր հերթին կարող է խանգարել բուժաշխատողի աշխատանքին։ Այս ընթացքում շատ կարևոր է, որպեսզի ժամանակի ճիշտ տեղաբաշխումը լինի համակարգված, այսինքն որպեսզի բժիշկը, ցանկացած բժիշկ ունենա իր հանգստի թեկուզ քիչ ժամանակահատվածը, բայց որ դա լինի լիարժեք հանգիստ, այսինքն ռեսուրսի ճիշտ տեղաբաշխումը բերում է, հանգեցում է նրան, որպեսզի աշխատանքը ճիշտ կատարվի և չհանգեցնի հետևյալ սիմպտոմներին, որոնք ես նշեցի։ Երկրորդ հերթին շատ կարևոր է մոտիվացիայի գտնել, քանի որ այս իրավիճակում շատ հաճախ աշխատանքը մեխանիկական է, մոտիվացիան կարող է նվազել և հարկավոր է, որպեսզի մոտիվացիայի հիմքում դնել դիտումը, այսինքն յուրաքանչյուր բուժաշխատող, յուրաքանչյուր բժիշկ փորձի գտնել այդ իրավիճակում իր սեփական օգուտը, ինչքան էլ որ բառը այսպես վախեցնող է հնչում, սակայն հարկավոր է, որպեսզի բժիշկները կարողանան գտնել, թե իրենց ինչ մասնագիտական առաջխաղացման կարող են նպաստել այս իրավիճակը, ինչ օգուտ իրեն կարող են քաղել այս իրավիճակից, քանի որ իրավիճակը չես կարող փոխել, դրական վերաձևակերպումը պարտադիր է։ Հաջորդ կետը դա բժիշկ-բժիշկ փոխհարաբերություններին է վերաբերվում, որպեսզի տեղի ունենան հաճախակի քննարկումներ բժիշկների միջև, որպեսզի այս գերլարված իրավիճակը մեղմանա, անգամ այդ քննարկումների ժամանակ հաճախակի կատակելը հատկապես շատ օգտակար կլինի։ պայմանավորվածություն ձեռք բերեք, որ յուրաքանչյուր գոնե երկու կատակ
օրվա ընթացքում կարողանա անել։ Ֆիզիկական ակտիվությունը նույնպես շատ կարևոր է։ Յուրաքանչյուրը, եթե միացնի մի 5-10 րոպե, թեկուզ երաժշտությունը փորձի, երաժշտության ներքո շարժումներ անել, նաև կխթանի այդ գերհոգնածության քչացմանը։ Ինչի համար եմ ես խոսքը տանում դեպի հոգեբանական, ֆիզիոլոգիական ակտիվություն, բարձր տրամադրություն, չէ՞ որ կնշեք դուք գերհոգնածություն, առանց այդ էլ մարդը հոգնած է եւ չի ցանկանում որևէ գործ ձեռնարկել կամ անել։ Խոսքը նրան է վերաբերում, որ գերհոգնածության հիմքում շատ հաճախ ընկած է լինում ներքին դիմադրությունը։ Ես չեմ ցանկանում ինչ-որ բան անել, բայց պետք է անեմ, այդ պարտավորվածությունը իմ մեջ ևս մեկ անգամ խլում է ներքին էներգիան։ Եվ եթե մարդը պետք է ծախսեր այսքան, ասենք 5% էներգիա եւ օգտակար գործողության գործակիցը բարձր կլինի, այս դեպքում ծախսում է կրկնակի երակի անգամ էներգիա, սակայն օգտակար գործողության գործակիցը բնականաբար նվազում է։ Հաջորդ կետը, որը ես կցանկանայի նշել, դա մեր յուրաքանչյուրի կողմից դրական մոտեցումն է, այսինքն յուրաքանչյուր բուժաշխատող կարիք ունի իր հիվանդից կամ իր հիվանդի հարազատներից թեկուզ մեկ դրական խոսքի։ Յուրաքանչյուրը, եթե սիրով պատենք, բնականաբար անձը արդեն շահագրգռված կլինի օգնել մեզ։ Ցածր տրամադրությունը, մռայլ ընդգծվածությունը, բոլորս էլ հասկանում ենք, որ անորոշություն է ու տագնապ, սակայն սեփական հուզային, հուզական այս տագնապային վիճակը հարկավոր չէ փաթաթել մասնագետների վզին, այսինքն այստեղ խոսքը գնում է արդեն հիվանդ եւ բժիշկ փոխհարաբերություններին, որ մեզանից յուրաքանչյուրը պետք է օգնենք մեր մասնագետներին, որպեսզի նրանք կարողանան օգնել մեզ։ Հիմնականում այս կետերի մասին էի ցանկանում խոսել, եւս մեկ շատ կարեւոր կետ, որին որ կցանկանայի անդրադառնալ, դա մեր կողմից, այսինքն բժշկի հարազատների կողմից ճիշտ ըմբռնումն է եւ ճիշտ մոտեցումն է մեր մասնագետներին, չէ՞ որ նրանց առաջ այժմ պարտական է մի ողջ ազգ կամ ազգեր, եւ երբ որ մենք խոսում ենք այն մասին, որ մենք շատ ունենք քո կարիք, այ դու թողել գնացել ես, չես մտածում մեր մասին եւ այլն, բնականաբար սա էլ իր հերթին արդեն խորացնում է ներքին դիմադրությունը։ Անձը ստիպված է լինում պայքարել իր հիպոկրատի տրված երթման և իր մարդկային հատկանիշների և այն իրավիճակի դեմ, որը որ ստեղծվել է։ Քանի որ իրավիճակն այնպիսին է, որ մենք չգիտենք այն երբ կսկսվի, երբ կավարտվի, և բնականաբար այս անորոշ իրավիճակում սկսում է տագնապային հոգեվիճակ, առաջին հերթին հարկավոր է, որպեսզի ընկալենք, որ այս վիճակը անցողիկ է, որ մենք յուրաքանչյուրս կարող ենք հաղթահարել այս հոգեվիճակը, այս տագնապային և ճգնաժամային ժամանակաշրջանը։ Հիմնականում այսքանը, սիրելի բուժաշխատողներ և բժիշկներ, այն բոլոր կետերը, որոնք որ ես առանձնացրեցի և սիմպտոմների տարբերակով և հաղթահարման մեխանիզմների տարբերակով, դուք կտեսնեք տեսանյութի վերջում, նաև կփորձենք կասեցնել այդ նույն մեթոդների միջոցով այս իրավիճակը, որը որ ստեղծվել է։ Սիրում ենք ձեզ, ձեր կողքին եք, եղեք այնպիսին, ինչպիսին կաք, տրամադրությունը բարձր, եռանդով, ամեն ինչ առկիչևում է, և այս իրավիճակը հետագայում մեծ փորձ կհանդիսանա և ազգի մակարդակով կամ ազգերի մակարդակով և մասնագիտական մակարդակով։ Սիրում ենք ձեզ, լավ եղեք։